Մեծարգո վարչապետ, դուք բազմիցս հայտարարել եք, որ ժողովրդավարությունը Հայաստանի բրենդն է աշխարում։ Սակայն այս օրերին և ոչ միայն այս, մեր խորհրդարանական ընդդիմությունը ամեն կերպ փորձում է արժեզրկել Հայաստանի ժողովրդավարական կերպարը և Հայաստանը աշխարհին ներկայացնել իբրև բռնապետական երկիր, շատ հաճախ դիմելով նաև անթույլատրելի սադրանքների։ Պարոն վարչապետ, ինչպես կմեկնաբանեք ընդդիմության այս հարցակումը ժողովրդավարության դեմ և ձեր կարծիքով որոնք են նրանց իրական մոտիվները։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Եթե այդ տրամաբանությամբ ուսումնասիրենք դիսկուրսը, իրականում երկու բան կա։ Մի ընդդիմությունը, ընդդիմության մի հատվածը մեզ մեղադրվում է բռնաճնշումների և բռնապետական գործելակերպի մեջ, իսկ հանրության մի հատվածը մեզ մեղադրում է թուլության մեջ, որ երևի թե այս երկու ձևակերպումների, այս երկու խոսույթը, որ խառնենք իրար, երևի թե ճիշտ լուծույթը այդտեղ կստացվի և երևի թե այստեղից էլ պարզա, որ մենք այսօր ժողովրդավարական իրավիճակի մեջ ենք։ Ընդ որում ես ձեզ ասեմ, նաև ժողովրդավարության կանոններով ամենևին էլ նորմալ չի, որ ամիսներով ասենք ենթադրենք մարդկանց ճանապարհները փակ լինի և այլն և այլն։ Բայց մեր գործելակերպի տրամաբանության մեջ հետևյալն է, որ քանի որ շատ զգայուն և զգացմունքային թեմաներ են քննարկվում, մենք չենք ուզում հանկարծ տպավորություն ստեղծենք, որ ինչ-որ դավադրություն կա և իշխանությունն էլ այդ դավադրությունը թաքցնելու համար ճնշում է, ջարդում է, փշրում է և այլն և այդպես շարունակ։ Եվ հենց սրանում է ժողովրդավարության էությանը կամ մտավախություն, ի վերջո կամ մտավախություն, այդ մտավախությունը թող բարձրաձայնվի։ Բայց էլի եմ ասում, այլ հարց է, թե դա ինչ տրամաբանական սահմանների մեջ պիտի տեղի ունենա, և այդտեղ էլ մենք որևէ մտահոգություն չունենք։ Ես ձեզ ավելին ասեմ, ես այսօր նաև մեր տնտեսական ցուցանիշները շատ վկայում են այն մասին, որ այն պրոցեսները, որոնք տեղի են ունենում, սկսել են այլևս ոչ մեկի չհետաքրքրել։ տարածքային կառավարման նախարը անեկդոտ պատմեց, ես էլ մի ուրիշ անեկդոտ էլ ես պատմեմ, որովհետև իմ ընկալումն է, որ Երևանում խցանումներ իրականացնող խորհրդարանական գործընկերները ոնց որ թե վեր են ածվում Նեուլավի մի ջոյի կարգավիճակում են հայտնվում, ես չգիտեմ, գիտեք այդ անեկդոտը, թե չգիտեք, այն վայրի արևմուտք Ամերիկա և բանի պանդոկ եմ մտնում, ինչ-որ մեկը սենց դուրը ոտով կներեք տենց հարվածելով կացով խպում բացումա, սեղանին շիշու բաժակ ալինում, դրանց այնց խպում ձերով ճպծնումա, երկու հոգի են անկյունում նստած են լնում, ես մեկ է մին կերուշն ասմա էսով ա, են մեկն ասմա Սուզ, ասմա Նեուլավի մի ջոնը, ասմա իսկ ով ա ինքը, ինչի ա Նեուլավի մի, ասմա դե որտև ոչ մեկի հետաքրքրությանը պետք չի ինքը, որ միատել իրան բրնեն։ Եվ հետևաբար մենք հիմա այդ իրավիճակի մեջ ենք և իհարկե ժողովրդավարությունը ծնում է նաև Նեուլավիմի անբռնելի և անըմբռնելի անորսալի ջոյերի կարևորը ընդեղ դերակատարում է, եթե անորսալիներին ասեք, բոլորը կան ընդեղ, բանը ցիգանը, քսանկան, ով, վերջը։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցս շարունակեմ հետևյալ կերպ, դուք վերջերս
այցերով եղել եք տարբեր երկրներում, ես եւ մեր հայրենակիցները կարծում եմ այստեղի իրավիճակից ծանոթանում են հիմնականում լրատվականների միջոցով, ես կուզենայի ձեր գնահատականը լսել, արդյոք ինչպիսի, իսկ մենք գիտենք մեր լրատվականները մոտավորապես ինչ վիճակում են, ես կուզենայի ձեր գնահատականը լսել, արդյոք մեր հայրենակիցները հիրավի պատկերացնում են իրադարձությունները, որոնք այստեղ տեղի են ունենում եւ ճիշտ են պատկերացնում, այսինքն Սփյուռքի մեր հայրենակիցների մասին է խոսքը, շնորհակալություն։ Դե իհարկե կան հայրենակիցներ, որոնք պատկերացնում են, կան հայրենակիցներ, որոնք այդքան էլ լավ չեն պատկերացնում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ կա ըմբռնում, թե ինչ է տեղի ունենում, առնվազն նրանց համար, ովքեր ուզում են, որ իրադրության մեջ խորանան և հասկանան, այցերի հետ կապված, ես ժողովրդավարության հետ կապված, ես հետևյալը ասեմ, մենք մեր միջազգային գործընկերների ժողովրդավարության հետ կապված երբեմն այնքան շատ գովեստներ ենք լսում, որ մեկ-մեկ ուզում ենք ասենք, պետք չէ այդքան գովել, աչքով կտակ, այնպես որ, բայց իհարկե աչքով չեն տա, շնորհակալություն։ Շնորհակալություն, Լիլիթ Մինասյան։ Շնորհակալություն, հարցը